Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկին Մասնաճյուղյանից ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, ես Էլիզաբետ Կաբանյանն եմ եւ ինչպես միշտ այսօր տաղավարում ինձ հետ է Սևանդեր Պետրոսյանը եւ մեր շատ հարգելի հյուր Սոնա Կարախանյանը։ Ողջույն, տիկին Սոնա։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Շատ լավ։ Մեր այսօրվա թեման թե ինչպես ենք մենք Սփյուռքում հայկական ինքնությունը պահպանում։ Մեզ համար շատ հետաքրքիր է սովորել իմանալ ձեր գործունեության մասին, ձեր երեխաների թորնիկների մասին։ Մի փոքր մեզ ծանոթացրեք ձեր մասին։ Հաճույքով։ Իմ մասին մանկավարժեմ, դրանով ամեն ինչ ասված է, մանկավարժեմ կոչումով, կրթությամբ, գենետիկորեն հայրս էլ էր մանկավարժ, և դա այնպիսի մի վիճակ է, որը չի դադարում ոչ երկիրը փոխելուց, քանի մարդ մանկավարժը դերասանի նման է, նա մինչև կյանքի վերջ մնում է մանկավարժ, նշանակում է հենց դրանով էլ ես օգնում եմ Սփյուռքում ապրող երեխաներին պահել ինքնությունը, աշակերտներ ունեմ, որոնց դասավանդում եմ հայոց լեզու, գրքեր եմ գրում, մանկավարժ եմ, մանկագիր եմ, գրքեր եմ գրում, որոնք որ հաճույքով կարդում են, անամեստություն չանեմ երեխաները, նրանք զրույցի ձևով են, հարց ու պատասխանի, և հերոսներին ընտրում եմ իմ թոռներին, որոնց հարցերից գոյանում են, այո, հետաքրքիրը, և կթողնեմ ձեզ մեկ օրինակ, որպեսզի ծանոթանաք, և ես կարծում եմ, որ ինքնությունը պահելը Սփյուռքում դա մեր բոլորի առաքելությունն է։ Մենք Սփյուռքում հենց այնպես չենք հայտնվել, ես կարծում եմ մեր հայրենիքը մեզ գործուղել է, գործուղել է, և մենք բոլորս այս միտքը իս վերջերս եկավ ինձ մոտ և հանգիստ չի տալիս, որ մենք առաքելությամբ ենք այստեղ, մենք այստեղ ենք, որպեսզի կարողանանք օգնենք երեխաներին, հատկապես երեխաներին, որովհետև դա այն սերունդն է, որը ամենից շատ է ենթարկվելու, այսպես ասած, ձուլման, և ես ուշադիր եմ, որ գրեթե բոլորը խոսում են անգլերեն, և միջին սերունդը, որը ծնողներն են, ժամանակ չունեն նրանց տրամադրելու շատ, և այստեղ մեծ հոգս է ընկնում տատիկ-պապիկների վրա, որոնցից մեկն էլ ես եմ, և գրքիս հերոսները հենց իմ թոռներն են, սկսեմ գրքից, իսկ մեծ հաշվով ինչ ենք արել մենք, հիմնել ենք հասարակական կազմակերպություն, որը իր գործունեությունը հիմնականում ծավալելու է Հայաստանում, մեր օգնությամբ իհարկե, մասնաճյուղը այստեղ է հիմնական, և ամենամեծ ուշադրությունը ինչին, որ մեր ծրագրերի մեջ մենք ընդգրկել ենք, դա կրթությունն է, և շատերի մոտ կա թյուր կարծիք, որ Հայաստանի երեխաները կարիք ունեն, և ունեն էլ, ինչու չէ, հատկապես ես վերջերս, երբ որ Արցախից էլ բավականին քանակով երեխա բռնի կերպով տեղափոխվեց Հայաստան, բայց դուք չեք պատկերացնում, ինչքան կարիք ունեն այստեղի երեխաները, ես երբ որ այդ ռեպորտաժները նայում էի Արցախից բռնի կերպով տեղահանված երեխաների ուժը, համբերությունը, մեծերին օգնելու պատրաստակամությունը, ուղղակի զարմանալի էր, հուզվում էի, որովհետև մեծ մարդու նման նրանք ընտանիքի կողքին կանգնած էին, և ես շատ կուզենամ, որ այստեղի երեխաները ունենալով ամեն ինչ սովորեն Հայաստանի երեխաներից, Արցախի երեխաներից, հարգանք ծնողի նկատմամբ, ընտանեկան ավանդույթներ, ես չեմ ասում չկան, բայց այս վերջի տարիներին դպրոցական ծրագրերը ինձ այնքան էլ դուր չեն գալիս, անկեղծ ասած, այստեղի, և շատ կուզենամ, որ եթե մենք մեր գործունեությունը շատ ծավալենք Հայաստանում, այսպես զարգացնենք և ամառային դպրոց հիմնենք, բացի այն, որ Արցախի երեխաները և Հայաստանի երեխաները կմասնակցեն, նաև Ամերիկայից նրանք, ովքեր ծնողների հետ Հայաստանում են, մասնակցեն մեր ամառային այդ դպրոցին։ Մինչ մենք կանցնենք, ես ուզում եի Սևանի կարծիքը իմանալ։ Դա ես պիտի հարցնեի, ուր նախատեսած եք ծրագիրը հաջողցնել, այսինքն ճամբարին մանավանդ։ Ճամբարին, ինչ հիմքի վրա, այսինքն ինչ տեսակ դասընթացներ դեղի ունենան։ Մենք արդեն մի քանի փորձնական այսպես դասընթացներ անցկացրել ենք, և մեր ուր Հայաստանի մեջ։
Այո, Հայաստանի մեջ կարող եմ նշել, ուրեմն տարբեր թանգարաններ հրավիրել ենք, կավագործության մասնագետներ, նկարիչներ հրավիրել ենք, գիտեք, հին մարտաձևերը, որոնք դետո աղեղն էին, արբալետներ, որ տղա երեխաների մեջ մտցնենք, այսպես հնում ինչպիսի զենքերով են կռվել, ինչպես հայ ժողովուրդը, հայ տղամարդիկ ինչ զենքեր են ունեցել։ Մենք մի քանի հաղորդ ծրագրեր արդեն իրականացրել ենք Հայաստանում, եւ իհարկե մենք ծրագրերը մեր ավելի ընդլայնվելու են, եւ եթե ամռանը մենք արդեն հիմնական summer school, այսպես ասած, ամառային դպրոց հիմնենք, մի լեզուներից սկսած, որտեղ մեր հենց հիմնադրամի, մեր այսպես հասարակական կազմակերպության անունն էլ The Genius Academy, այսինքն մենք փնտրելու ենք հանճարներ, փնտրելու ենք, զարգացնելու ենք երեխաների մեջ միտքը, զարգացնելու ենք նրանց մտավոր ընդունակությունները, եւ գիտեք ինչ կուզենայի, մենք մի կարգախոս ունենք, որը երեխաները երեխաների համար, ես նույնիսկ մտածում եմ, եթե ամռանը մենք Հայաստանում հիմնենք այդ դպրոցը, երեխաները դասավանդեն, ասենք մեծ տարիքի երեխաներ դասավանդեն այստեղից գնացած ավելի փոքր տարիքի երեխաներին։ Երեխաները, երբ որ երեխան է ընդգրկվում այդ գործունեության մեջ, նա անկախ իրենից հենց այդ հայապահպանման գործ այդտեղ է սկսվում, որովհետև նրանք զգում են ինչ են անում հայրենիքի համար եւ ինչ են ստանում հայրենիքից, թվում է թե մենք ենք անում, բայց իրականում հայրենիքն է մեզ տալիս։ Մենք կարող ենք չափազանց հաջողակ լինել, ինչպես նշեցիք, երեխաները այստեղ ամեն ինչ ունեն, բայց կարող են ունենալ, իհարկե, բայց գիտեք, կգա մի ժամանակ, ես դա որ ասեցի, այդ միտքը, որ մենք բոլորս դեսպաններ ենք, գիտեք, մենք պատկերացնում ենք մեր աշխատանքը, մեր գործունեությունը, մեր ծրագրերը, մեծերին նկատի ունեմ, ինչ որ մի ժամանակի համար, դրանից հետո մենք երբ որ բանը հասնում է երեխաներին, եւ իմ չալոս դա էլ ասեմ, որ ամեն տարի մենք սիրում ենք գնանք հայրենիք, եւ ինչու՞ չէ, պատմենք մեր նվաճումը, ինչի ենք հասել Ամերիկայում, որովհետեւ սա լայն հնարավորությունների երկիր է, բայց հայրենիքն էլ մեզանից գիտեք ինչ է հարցնում, ասում է, այ ամեն ինչին հասել եք դուք, բայց ինչ գին եք տվել դրան, եթե դա երեխաների հաշվին է, երեխաները, եթե անուշադրության են մնացել, եթե երեխաները հայոց լեզուն կամաց-կամաց մոռանում են, ես չեմ ընդունում ձեր այդ բարգավաճ, լավ, հարուստ վիճակը եւ կյանքը։ Նշանակում է ամենաառաջի բանը, որ մենք պիտի անենք, շեշտը դնենք երեխաների, երեխաները այստեղ դպրոցին են ենթարկված եւ դպրոցն է որոշում նրանց ամեն ինչը։ Օրինակ ես համեմատություններ անեմ, ինչու եմ ես դա ասում, Հայաստանում երբ որ մենք ծրագրեր էինք կազմում, շատ մեծ տեղ էին զբաղեցնում մեր ծրագրերում ցանկացած առարկա դասավանդելիս, հայրենասիրություն, ընտանեկան ավանդույթներ, հարգանք ծնողների նկատմամբ, հոգատարություն եւ այլ եւ այլ, ցանկացած դաս, նույնիսկ մաթեմատիկայի դասը ինչ որ ձևով կապվում էր այդ մեր ավանդական գաղափարների հետ։ Ես շատ կուզենամ, որ սա տեսնեմ, գուցե հայոց դպրոցներում դա կա, բայց մյուս դպրոցներում, ես ամերիկյան դպրոցներում կարծում եմ, որ հիմնական շեշտը երեխան, դու ես աշխարհի, դու ես քո տերը, դու ես որոշում քո կյանքը, եւ ոչ ոք չի կարող։ Այո, այո, ճիշտ է այդպես, բայց անիգա, որովհետեւ կուզեն, որ երեխան ավելի ինքնավստահ լա եւ չընդարգվի օրենքներին, ուզում են, որ երեխան ընդրե, թե ինք ով գուզե լալ կամ ինչպես գուզե ապրիլ, այդ նպատակո է, ոչ թե որովհետև իրենք գուզեն, որ ինչպես ասեն, որ պրոգրամ անեն երեխային։ Գիտեք, Սևան ջան, ես գուցե ես չեմ պաշտպանում, ես հայկական դպրոցում եմ աշխատում, բայց ես իրանց մտածելակերպն եմ փորձում ավելի։ Բայց մենք չենք դադարում հայ մնալուց։ Այո, այո, դա պիտի ասեի, հիմա դուք համեմատություն եք անում Հայաստանի մեջ կամ Արցախի մեջ ծնած երեխաներին եւ մեր երեխաների միջեւ Ամերիկայի մեջ մեծացածներին։ Մի մօրնակ, որ այնտեղ իրենք հայրենիքի հողի վրա գաբրին եւ իբրև հայ գմեծնան առանց ովևէ մեկ դարբեր աստեցություններու կամ շրջանագի աստեցություններու, այստեղ բոլորովին դարբեր է, այստեղ չեն գտնար միան իբրև հայ մեծնալ եւ ապրիլ, որովհետեւ
Բետքե հաճող քաղաքացիներն լան եւ անիգալալու համար պետքե որ ծեւումը վարժվին եւ ընդելանան երկրին եւ օրենքներուն եւ մշակույթին, այսինքն ես հիմա ինքնություն կարոզելու եկած եմ, այո, բայց մի մոռնակ որ աստեղ եւ փորթուն գնդրես օդար երկրի հողի վրա ապրիլ, անիգա նկատի պիտի առնես որ գրնալ լալանիքո ինքնության հաշվում վրան է։ Այո, եւ ինձ թվում է հայրենիքում էլ Հայաստանում էլ ունենք այդ աշխատանքը կատարելու հայկական ինքնությունը։ Օրինակ պիտի բերեի, երբ Հայաստանը սովետական գազմի մեջ էր, սովետի գազմի մեջ էր, ռուսերենը չէր, այսինքն մրցումի մեջ չէր ելած հայերենի հետ, օրինակի համար։ Ազգայինը Գխորին որ չգար յուրաքանչյուր հայ որ ռուսերեն չէր խոսեր եւ ինչեւ հիմա բոլոր հայերը ռուսերեն գխոսին։ Բայց որովհետև Հայաստան գաբրեին հայերեն լեզուն չեր դուժեր։ Ամեն դեղ այսին չկա հայմը, որ երկու լեզու չի դիրապետեր, բոլոր հայերը կա ֆրանսահայ, իտալահայ, ամերիկահայ, այսինքն այս համեմատությունները ընելով գուզեմ ասել, որ 4000 տարի է վեր մենք միշտ ուրիշին հետ ցուլվելու աշխատանքի մեջ ենք եւ չենք ցուլված։ Հույս ասում է, այո, բայց մենք շատ ջանք ունենք գործադրելու, որպեսզի հիմա գիտեք 4000 տարի կյանքը այնպես չէր զարգանում, ինչպես էս վերջի տարիները։ Հիմա հենց Հայաստանում էլ երեխաները մեծ մասամբ համբյուտերը տարել է, որտեղ նա շատ։ Բայց անի միան Հայաստանի խնդիրը չէ, բոլոր երկրներում, ֆրանսացին, իտալացին, բոլորն էլ անգլերեն են խոսում եւ բոլորն էլ գարձես աշխարը աշխարի բոլոր ազգերը նույնանման սկսան դառնալ այս ինտերնետի արցանց ծրագրերու գաբերու շնորհիվ։ Դե հիմա միայն հայերը չեն։ Մեր դերը ավելի դժվարացավ էս պարագայում, քանի որ հերիք չի, որ մենք օտար երկրում ենք, մենք պիտի ինչքան ջանք թափենք, որպեսզի կարողանանք պահենք երեխաներին։ Տեսեք, ես հայոց դպրոցներ եմ գնացել, հայերեն լեզվով դասավանդվում են առարկաները, դասամիջոցին երեխաները իրար հետ անգլերեն են խոսում։ Բնական է։ Բնական, այդպես է, այո։ Եվ չեմ ուզում վատ պրոգնոզներ անեմ, բայց ինչպես է ձեզ թվում, որքան մենք կարող ենք դա պահել, եթե մենք կտրուկ ծրագրեր չմշակենք։ Իսկապես եմ ասում, եթե մենք լրջորեն, շատ լրջորեն չնայենք այս հարցին, մեկ սերունդ հետո, մեկ երկու սերունդ հետո երեխաները անգլերեն կխոսեն։ Տատիկները, այսեղ ուզում էի ասել, որ տատիկների վրա մեծ պարտականություն են դրված, որտեվ ծնողներն էլ ժամանակ չունեն։ Սևան ջան, դուք համաձայն չեք ինձ հետ, որ իհարկե, որ բակում խաղալ չկա, դժվար է, չէ՞, երեխաները դա հենց ամենա, երեխաները բակում են, շփվում, լեզուն զարգացնում, ինչ որ տեղել ոչ այն ձևով, որքան ծնողներն են։ Բակից զատ, ընդանիքի անդամները սեղանի շուրջ իրար հետ չեն հավաքվում։ Օրինակ, մինչև հիմա ես գիտեմ, որ Հայաստանում ես հիմա չեմ ասում տարբերություն կամ համեմատություններ անել, բայց հիմա էլ Հայաստանում այդ սեղանի շուրջ նստելը, միասին ընթրելը, մեկը մյուսի, չէ՞ որ դա հոգատարություն է ձևավորվում այդ հարաբերությունների ընթացքում, մի խոսքով, էլ չեմ ասում հայ կինը, որը որ եղել է, կա եւ կմնա, ամենա չասեմ ամենա, բայց ինչի՞ չէ, թույլ տվեք ասեմ, որ եւ համբերատար, եւ կարեկից, եւ դժվարությունները հաղթահարող, եւ ինչ պարագայում էլ հայ ժողովրդի պատմության են ամենածանր պահերին հայկինը ընտանիքի մեջքին կանգնած է եղել։ Ինձ թվում է բոլոր, եւ այստեղ էլ չի տարբերվում հայաստանյան հայկին կամ ամերիկայում հայկին։ Ես ուզում եմ մի պահ միջամտել, ինձ շատ հետաքրքիր, ինչու է կարևոր այ որպես մասնագետ եւ որպես մանկավար, ինչու է ձեր երկուսի կարծիքն եմ ուզում իմանալ, ինչու է կարևոր, որ ճաշի շուրջ ընտանիքը հավաքվի եւ զրուցի։ Դա ամենակարևոր բանն է։ Գիտեք ինչի, որտեւ ես մի օրինակ բերեմ։ Երբ որ մայրն է սովորաբար կերակուրը բաժանում, ինքը ամենահամով պատառը կամ ամենալավ կտոր միս, անպայման կտա տանտղամարդուն։ Մեկ էլ տեսնում ես տանտղամարդը կամացուկ տալիս է իր մորը, մայրը փոխում է տալիս է, հասկանում եք ինչ է ձևավորվում, իրար մատուցելը, իրար հյուրասիրելը, սա հենց ինքը իրենով, սա մի ավանդույթ է, որը
ամենահաճելի, չէ, ամենահաճելի բանն է երեկոյան ընթրիկը հայ ընտանիքում։ Դա շատ կարևոր է եւ շատ զրույցները սեղանի շուրջ, դաստիարակչական պահեր, ամեն ինչը։ Ես չեմ ասում հիմա այնտեղ էլ բոլորը այդքան ժամ ունեն, որ երեկոյան, բայց կարծում եմ, որ այդ ավանդույթը դեռ պահպանված է։ Այսինքն մենք քաջալերում ենք, որպեսզի իհարկե, անշուշտ քաջալերում ենք, որ մայրեր ինչքան էլ որ ժամանակ չունենան, նրանք երեկոյան ընթրիքի շուրջ եւ ցանկալի կլինի, որ ամեն ինչը հայերենով լինի, եւ զրույցները, եւ երեխաների հետ շփվելը։ Ես շատ ընտանիքներ գիտեմ, որ նրանց ամենահաճելի բանը հենց երեկոյան այդ ժամերն են։ Մի խոսքով, մի քանի բաներ կա, որի վրա մենք շատ ուշադրություն պիտի դարձնենք, որտեւ կյանքը, եթե նայենք 20-րդ ամբողջ դար 20-րդ դարի ընթացքում եւ 21-րդ դարի այս 10-ամյակը կամ 20-ամյակը, այնպիսի արագությամբ է զարգացել աշխարհը, սա երկրաչափական պրոգրեսիա է, սա նույնիսկ ոչ մի օրինաչափություն չկա այստեղ, եւ կամ պիտի հաշտվենք այս վիճակին, կամ պիտի ինչ որ մի բան գտնենք։ Եւ երեխաներին մի բան էլ ասեմ, որ երեխաներին ոչ թե ստիպելով, որ կարեկցեն, այլ ծրագրեր մշակելով նրանց համար, որպեսզի նրանք իրենցից թույլերին, իրենցից ավելի կարիք ունեցողներին օգնեն, դա հենց իրենց դաստիարակում է։ Եվ շատ կուզենա, որ մեր ծրագիրը հաջողի, եւ չեմ կասկածում, որովհետեւ բավականին արդեն մենք հաջողել ենք այս կարճ ժամանակում, եւ կարծում եմ, երբ որ ամռան է, այսպես ասած, վերադառնանք Հայաստանից, անպայման ձեր հյուրը կլինենք եւ ես արդյունքների մասին կպատմեմ ձեզ։ Իսկ գաղափար ունեք, ուր պիտի լինի վայրը, վայրը մի քանի ցեզի արցանապատկերները։ Մի քանի վայր ենք նախատեսել, Երևանում լավ թիմ ունենք, եւ ասեմ մի քանի բան բար մեր կազմակերպությունից։ Ընդգրկել ենք եւ մանկաբույժներ, եւ հոգեբաններ, եւ մանկավարժներ, որոնք որ աշխատում են այս ուղղությամբ։ Հստակ տեղը դեռ չենք որոշել, բայց մոտավոր ծրագիրը ունենք, որ 7 օրյա պիտի լինի ամենաքիչը, եւ տարբեր առարկաներ, դա արդեն մեր ծրագիրը, որպեսզի ընթերցեմ, շատ ժամանակ է պետք, մոտավոր եմ ասում։ Իմ ասելիքս, որ այսինքն ցեզ անդեղ օրնակ գրթության նախարարությունը, թե ով է բոլոր հարցերը անպայման կանոնակարգված են, որովհետեւ մեր հայաստանյան մասնաճյուղը գրանցված հասարակական կազմակերպությունը հենց նույն անվամբ, եւ իրենք ինչ էլ որ անում են, ճիշտ ասած, առայժմ մենք ինչ էլ որ նրանք արել են, մեր ընտանիքի հնարավորություններով են, որովհետև դեռ մենք այսպես լուրջ դրամահավաք չենք արել։ Մի բան էլ ասեմ, ինչից այդ միտքը ծնվեց, ընտանիքը շատ երկար տարիներ բարեգործությամբ զբաղվել է, բայց գիտեք, բարեգործությունը այնպեսի մի բան է, ասում են, աջ ձեռքը չպիտի իմանա ձախ ձեռքը ինչ է անում, այսինքն չես անում բարեգործություն, որ հնչեցնես, բայց գալիս է պահ, երբ որ Էլի առակով ասեմ, մի ձեռքը ծապչի տալիս, ուրեմն պիտի ընդգրկես մարդկանց, համախոհներ, հնարավորություն ունեցող մարդիկ, որոնք քո ծրագրերին հավատան եւ ներդրումներ անեն, եւ հետո արդյունք ցույց տաս այդ մարդկանց։ Այնպես որ լուրջ մարդիկ են ընդգրկված, որ ամեն մեկը իր ճյուղը առաջ կտանի, եւ այնտեղի մեր նախագահը հասարակական կազմակերպության շատ համտորեն, շատ այսպես լավատեսությամբ աշխատում է, եւ չգիտենք, հստակ տեղը չենք որոշել։ Իսկ ինչպես է դա անդրադառնում հայ ինքնության պահպանման վրա, այսինքն ինձ, մենք ավելի շուտ խոսում ենք, դուք ասացիք, մենք փորձում ենք երեխաներին, այսինքն երիտասարդներին ընդգրկել ծրագրի մեջ, որպեսզի գնան դասավանդեն։ Նայ, իհարկե, մենք կամավորներ ենք ընդգրկում, հիմա էլ ունենք կամավորներ, որոնք աշխատում են, ծրագրեր ենք ասում, աշխատում։ Ուզում եմ կապը ստեղծել հայ ինքնությունը, ձեր ծրագրի եւ ինքնությունը պահպանելու։ Զուտ հայկական են ծրագրերը, բոլորը։ Ես պարզապես նկարներ ցավոք սրտի չունեմ, բայց հենց այդ մի քանի պարապմունքը, որ անցկացրել ենք, մենակ տեսնեք ինչ ոգևորություն է առաջացել, եւ հիմնականում սկզբնական շրջանում մենք ընդգրկել ենք երեխաներին, որոնք 9 ամս
mis շրջապակման մեջ են եղել, շատ դժվար կյանք են ունեցել եւ այդ բոլոր այդպիսի միջոցառումները նրա համար է, որպեսզի նրանք սթրեսից դուրս գան, բայց կամաց-կամաց մենք ընդգրկելու ենք նաեւ մյուս շերտերի երեխաներին։ Ծրա մեծ քանակով ցուցակներ ունենք, որոնց տարբեր ծրագրի համար տարբեր երեխաներ ենք ընտրում։ Հերուստադիտողը ունի թորնիկ, ով կուզեր մասնակցել ձեր ծրագրին։ Անշուշտ, անպայման, իհարկե, մինչև ամառ դա կլինի հուլիս ամիս, իհարկե, դեռ կհղկվի ծրագիրը, կհստակեցվի, մինչև ամռան, հուլիս ամիս կամ գուցե հունիսի վերջ, մենք արդեն կունենանք և վայրը, և ժամկետը, և ծրագիրը, որ ինչով պետք է զբաղվեն նրանք Հայաստանում։ Շատ լավ, մի փոքր ձեր գրքերի մասին, Սևան, եթե հարց չունես։ Ես պիտի հարցնեի, որտեղ հետաքրքրական է վերնակիրը, գրած եք զրույց ավակայի հետ։ Ահա, սա զրույց ապագայի հետ։ Ավակայի հետ ինչպեսի զրույց կարելի է ունենալ։ Զրույց ապագայի հետ, ուրեմն առաջի զրույցը, որը որ փոքրիկ ամենափոքր թորս ինձ ասեց տատիկ, իսկ մենք երբ ենք գնալու Հայաստան։ Ես էլ ասացի շուտով, նա դեռ 6-7 տարեկան էր, տատիկ, ես երազումս ասեց, հաճախ Հայաստան եմ տեսնում և մենակ մի բան եմ խնդրում քեզանից, որ Հայաստանում Արարատի գագաթից անկեղծությամբ եմ ասում, վկաներ կան, ջուր, ձյունը կհալեցնենք, կլցնենք սրվակի մեջ և կսառեցնենք, կբերենք էստեղ։ Ես էլ ասի, այդ ժամանակ ես մենակ պիտի գնայի, ասցի, տղաս, Գարիկ ջան, ասցի, Արարատից չեմ խոստանում, բայց Արագածից հաստատ կբերեմ և արեցի։ Եվ ուրեմն թեման գնաց, այնտեղ 4 թոր ունեմ, ամեն մեկը մի հարցով մոտեցել է, և այդ չեմ ուզում ամբողջ գիրքը, այսպես ասած, պատմեմ, ամեն մեկի հարցին ես տվել եմ իր պատասխան, իհարկե մտածել եմ, այնպես չի, որ հենց համպատրաստից եմ արել դա, և արդեն գաղափարը ծնվեց, որ սա զրույցս է ապագայի հետ։ Հիմնականում բոլորն էլ շատ հայրենասեր են, շատ լավ տիրապետում են, հատկապես Միքայել Թորս, որը սովորում է այստեղ USC համալսարանում, թարգմանում է հայրեն, այնքան է տիրապետում, երեխան, տղային, որ հարցնես Ախուրյան գետի երկարությունը, երևի ձեզ առանց մտածելու կասի, որոշել է, որ գնա Հայաստանում աշխատի, իր ապագան կապում է միայն Հայաստանի հետ, ասում է, ես անպայման Հայաստանում պիտի ընտանիք ստեղծեմ և Հայաստանում երեխաներ դաս դիրակեմ։ Եվ եթե ձեր թորնիկը այդպես կմտածե, ուրեմն դուք այստեղ հաջող եք, ինչ-որ կործ պետք էր անեիք, իբրև մեծ մայր, կրծած եք հասցնել ձեր թորնիկին և ձեր միտք իր ավակա ծրագրերուն մաս կգազմե հայրենիքը, անիկա արդեն մեծ։ Ուղղակի խնդիրը նրանում է, որ այս բոլոր երեխաները իմ թորնիկներն են, ես երեխաներին, որ տեսնում եմ տարբեր վայրերում, հատկապես եթե հայրեն են խոսում, հայրեն են շփվում իրարու հետ, գուցե զարմանալի չի, որ խոսում են առաջում, ես շատ անհանգիստ եմ, որ 1-2 սերունդ հետո չխոսեն, մտահոգությունս դա է, որ մենք պիտի հիմիկվանից, երբ որ արդեն մենք կորցնենք ամեն ինչ, ուշ կլինի, մենք հիմիկվանից պիտի ծրագրեր մշակենք Հայաստանի հետ, և հետո գիտեք ինչ, Հայաստանին օգնելը անընդհատ, ես մի այսպես կարծիք եմ լսում, որը ինձ այդքան էլ դուր չի գալիս, որ սփյուրքը կթանկով չի, սփյուրքը ես չի, սփյուրքը ինչի, դե Հայաստանն էլ զավակներ է մեծացնում, սահման են պահում երեխաները մեր համար, որպեսզի մենք տարին մեկ անգամ գնանք և մեր հայրենիքը վայելենք, սփյուրքը իր անելիքը ունի, Հայաստանը իր անելիքը, այդ կապն է կարևոր ստեղծել, որ ամեն մեկը իր արածից չձանձրանա կամ չհոգնի, չասի, որ ես սա արեցի, և վերջապես անում ես հնարավորությանը սահմաններում, և երբեք պիտի դա շատ չհամարես հայրենիքի համար, որովհետև եթե մենք հայրենիք չունենանք, մենք համարեք ոչինչ չենք ունենա, մեր ինքնությունը կգործնենք։ Թեման հուզիչ է, ես կներեք, եսպես հուզված եմ խոսում։ Իսկ ինչ եք դիմում աստեղի մեծ մայրերին և ընտանիքներին։ Այստեղի մեծ մայրերին դիմում եմ, մեծ մայրերին, այստեղ այս գրքիս մեջ եմ դիմել, թույլ կտաք կարդամ, որպեսի չհուզվեմ շատ։ Այո, ուրեմն մեզ համար մեծագույն սրբությունը եղել օջախ հասկացությունը, երբ նախկինում օջախ նշանակում էր լոկ գրակարան, հիմա օջախ նշանակում է ընտանիք,
Օջախում են երեխաները ծանոթանում մեր գեղեցիկ սովորույթներին, այսինքն հյուրասիրության, հարևանության, մեծի նկատմամբ հարգանքին, օջախում են տոնում բոլոր ավանդական տոները, տրնդեզը, զատիկը, համբարձումը, վարդավառը. Օջախում են պապիկներն ու տատիկները պատմում հեքիաթներ ու լեգենդներ, երգում օրորոցայիններ և հին հայկական երգեր. Սիրելիները, սիրելի հայրենակիցներ, եկեք երեխաների մոտ բարձրացնենք մեր հայկական գեղեցիկ սովորույթների վարկը, սովորեցնենք ապրել հայավարի։ Մենք ժառանգել ենք ազգային անփոխարինելի ավանդույթներ և դրանց պահպանումից է կախված մեր ինքնությունը, մեր ազգային դիմագծի հավերժությունը։ Բրավո։ Այսինքն մեկ խոսքով, ես ուղղակի որպեսի շատ երկար չծավալվեմ, այսպես կարդացի իմ գրածը։ Այո, պետք է ապրենք որպես հայ։ Այո, պետք է ապրենք որպես հայ, դա լինի մեր կարգախոսը, մեր հրամայականը, որովհետև ամեն ինչ ունենք, Փառք Աստծո լավ երկիր է, մեզ տալիս է լայն հնարավորություններ։ Ես շատ երջանիկ եմ, որ այս երկրում եմ ապրում հիմա, բայց ես ուզում եմ նաև, որ հնարավորինս, ինչքան կարող ենք, մենք փորձենք օգնել մեր հայրենիքին, որովհետև այլապես մեր կյանքը իմաստ չունի։ Պարզվում է, որ սա իսկապես զրույց էր ապագայի հետ։ Սա իսկապես սա զրույց էր ապագայի հետ։ Ես անկեղծ ասած նույնիսկ չէի պատկերացրել, որ այսպես կգնա խոսակցությունը մեր զրույցը, կհանգնի սրան, բայց տեսեք, սա ներկայացնեմ, հա, սա ուրեմն առաջի գիրքս է, Ջամբին լեռան լեգենդները, որ շատ կենսագրական է, եթե ես ասեմ, որտեղ եմ ես ծնվել, որտեղից են իմ ծնողները և որտեղ եմ ես ծնվել, ծնողներս Իրանից ներգաղթել են Հայաստան 1946 թվին, իսկ ես ծնվել եմ Հեռավոր Սիբիրում, դե պատկերացրեք, հիմա ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, գրքիս մեջ մի, այսպես միտք եմ արտահայտել, որ հային տրված չէ այն հաճույքը, որ ինքը որոշի որտեղ ծնվի, որտեղ ապրի և որտեղ իր կյանքը վետեց, այդպիսի ազգ ենք մենք։ Այո, շատ կենսագրական է գիրքը և այդ Սիբիրում անցկացրած իմ մանկության տարիների հուշերն են, որ մինչև 5 տարեկան ոչինչ չեմ հիշել, եթե ձեզ հետաքրքիր է, մի քիչ կմանրամասնեմ։ 5 տարեկանում ես մի անգամից հիշեցի, կարծես ուղեղիս հետ մի բան, մինչև այդ երևի մանուկ ուղեղը ի վիճակի չէր այդ դառնությունը ընկալել և մարսել և դիմանալ դրան, այնպես որ այսպես փակվել էր ամեն ինչ, հետո երբ որ հիշեցի, արդեն հիշեցի այդ իմ անցկացրած դառը մանկությունը, ինչ ասեմ, հայրս 46 թվի ներգաղթի կազմակերպողն է եղել, մեծ քանակությամբ հայեր Իրանից արտագաղթել են Հայաստան նրա շնորհիվ, նրա աշխատանքների, այո, նրա աշխատանքների շնորհիվ, և 49 թվին որպես շնորհակալություն այդ մեծ աշխատանքի համար նրան ուրեմն ծմահ աքսորել են Սիբիր, և եթե Ստալինը չմեռներ, մենք այդտեղ այդ կալանավայրում, կարելի այսպես ասել, պետք է ծմահ մնայինք մինչև մեր կյանքի վերջը, բայց Ստալինի մահվանից հետո փոխվեց ամեն ինչ և մենք կրկին հայրենադարձվեցինք Հայաստան, ուրեմն հայրիկիս մեկ-մեկ ասում էի, հայր, քանի անգամ ես հայրենադարձվել, ասում եմ, ես ինչպես որ տեսնում եմ ամբողջ կյանքում դու հայրենադարձվել ես դեպի հայրենիք, և ի՞նչն է այս գրքի ամենահետաքրքիր պահը, որ ես իրեն որպես հերոս եմ ընտրել, որպես ուժեղ կերպար, ոչ նրա համար, որ իմ հայրն է, այլ նրա համար, որ մարդը չի կոտրվում դժվար պայմաններում, ինքը ավելի է պնդանում, ավելի է կարծրանում, և ինքը, և մի մեկ անգամ տոկոս հայրենասիրությունը չպակասեց, ով լիներ, կասեր ես այդքան գործ արեցի հայրենիքի համար և ակսորվեցի, բայց նա մինչև կյանքի վերջը մնաց հայրենասեր մինչև ուղն ու ծուծը, նա էլ գրող էր, բավականին գրքեր ունի հրատարակած, բառարան ունի կազմած, որ Աճարյանի ինստիտուտում է բավականին մեծ աշխատություն է և լուրջ, մի խոսքով ես ուզում եմ, որ մարդիկ որպես մեզ համար
Ես պիտի գաբեմ ծեր խոսակցությունը, ծեր հոր մասին, որ այդքան դժվարություններ են անցնել է յետք, իր մտածելակերպը, իր հայրենասիրությունը չէ փոխած, նույննալ մեր Արցախի երեխաներն են, որտեղ դժվար պայմաններում մեջ մեծացած են, անորամարդոգուն, զորավոր եւ ավելի խելահաս դարձան, ավելի չափահաս դարձան գանուխ, այսին չափահաս չեղած իրենք չափահաս դարձան, ուրեմն դժվարությունն է, որ գերդե կամ առաջ կդանի մեգում անձնավորությունը, երբ հանգիստ յանք ունիս, պետ չունիս մտածել այդ դուք եկաք իմ մտքին, եթե մի երկրում երեխաները շատ հանգիստ են ապրում, ամեն ինչ ունեն, առատ, լավ, ամեն ինչ տեղը տեղին, պակաս տեղ չունեն, չգիտեմ ինչ ասեմ, արդյոք դա է լավ մարդ կերտում, թե երբ որ նրանց թեկուս արհեստական նեղության եւ դժվարության մեջ գցես, որպեսզի նրանք կարողանան ինչ-որ մի բան իրենց համար հայթայթել։ Հիմա դուք որպես գախում ունի, գախում ունի, խնդրում եմ այս այո, գախում ունի, կարծում եմ մարդկանց հետ այս դժվարությունները ավելի ժխտական ազդեցություն կունենա, գախում ունի անցեն, մարդիկ ինչպես կընկալեն այսպիսի պայմաններ եւ ինչպես կգնան հաղթահարել այդ դժվարությունները, անցե անց կդարբերի եւ նույնիսկ դան գրթությունն ալ մեծ դեր կխաղա։ Գարկմու մարդիկ կրնան լուծումներ գտնել, գարկմու մարդիկ չեն գրնար, պետք է որ մեկը իրենց օգնի։ Նայած ինչ է, անոր համար չես կրնար ընդհանրացնել գարձիկմը, որովհետև անցե անց կդարբերի։ Ընդհանրացնել իհարկե չարժի, բայց օրինակ ես որ այդ ռեպորտաժները նայում էի, որ երեխաները Արցախից ուրիշ ճարչուն են, Արցախի երեխաները 10 տարեկան երեխան, 11 տարեկան, քանի ժամ ղեկին նստած ընտանիքը տեղափոխել է։ Ես չեք պատկերացնում ինչ կատարվեց իմ հետ։ Իհարկե ճարչուն են, ուրեմն հավանաբար այդ վիճակում է ծնվում խիզախություն, արիություն, ուժ, չգիտեմ, մի քանի այդպիսի հատկություններ, որը բոլորի մեջ կան, բայց քնած են, նրանք պահին են սպասում։ Այո, շատ ճիշտ։ Ուրեմն անոր համար ասում եմ, որ այնտեղ, որովհետև ճարչուն են, իրենք ամբողջ ուժը գտնեն, որպեսի առաջ երթան, իսկ այստեղ անցե անց կդարբերի, գան անցեր բեչունին նեղգացության մատնվելու, գուզեն աշխատիլ եւ գուզեն առաջ երթալ եւ իրենց բնավորությունը, իրենց անձնավորությունը այդպես կարգմը մարդիկ այդպես չեն, ուրեմն մարդ անցե անց կդարբերի, պատա չի նշանակում, որ մենք բոլորին պետք է նեղգացության մատնենք, որպեսի դե հիմա գիտեք ինչ, մենք անկախ մեզանից ենք համի մատում մեր հայրենիքի հետ, սա ուզես թե չուզես, եւ ոչ միայն Հայաստան եւ Միացյալ Նահանգներ, նաև Հայաստան եւ Ռուսաստան, որտեղ որ գաղտոջախում որ կան մեր հայրենակիցները, մենք անկախ մեզանից համիմատում ենք նրանց կյանքն ու կեցությունը Հայաստանի հետ։ Եվ պետք է պատվով ասեմ, որ Հայաստանի երեխաները շատ-շատ հարցերում նրանք հաղթական են։ Ես շատ կուզենամ, որ նրանք ավելի բարեկեցիկ կյանքով ապրեն, որ դասագրքերի պակաս չունենան, որ նրանք ընտանիքի հոգսը չծանրանա նրանց ուսերին։ Կուզենամ, որ այդպես լինի, որ մեր հայրենիքը լինի այնպիսի մի վայր, եւ ես հավատում եմ, ես գիտեք ինչ բան եմ, այսպես անուղղելի ռոմանտիկ եմ, Միկին ինձ մի անգամ ասեց այս վերջերս, որ գիտես ասեց, հայերը հաղթելու են, եւ Հայաստանի վրա, եթե դեզերքից նայում ես, այսպես աստծու օրհնանքն է կուտակված այդ Արարատ լեռան վրա։ Ես ասացի, հետաքրքիր, դուք դա ինքներդ ասեցիք, չէ՞, ասեց, ես գիտեմ դա, եւ ասում այսպես է, Հայաստանը օրհնված մի բնակավայր է, մի երկիր է, մի չգիտեմ ինչ է, մի հրաշք երկիր է, որը, բայց այդ դեպքում հիմա բոլորի մոտ էլ, նաեւ մեզ դիտողների մոտ կարող է կարծիք առաջանալ, բա այդ դեպքում ինչու ենք մենք այսքան դժվարությունների միջով անցնում, բա ինչու են այս փորձությունները մեկը մյուսի հետևից գալիս, քաղաքական պայմաններ, սա քաղաքական է, ինչ խոսք, մյուս կողմից էլ ասում եմ, Սևանա ջան, գուցե որ մենք որպեսզի մենք ինքնամաքրվենք, ավելի կամ էլ մի ինքնամաքրվենք, եկեք ընդունենք, որ կան որոշակի բնավորության գծեր, որոնցից պիտի մենք ձերբազատվենք, եւ երևի որպեսի մեկը մյուսին չքննադատելու փոխարեն մեկը մյուսին օգնի, կարեկից լինի, ինձ թվում է հենց այդ պարագայում է ծնվում իմ սերը, իմ ազդությունը, այսինքն մեկը մյուսին չի արտում, մեկը մյուսին օգնում է,
Եվ գուցե մի քիչ մեզ ինչն է, մի բան կա, որ մեզ մի քիչ պակասում է։ Ինձ թվում է, շատ պարզ օրինակ կարելի է, համեմատություն կարելի է բերել, հա, եթե օրինակ մեկը վայրուս ունի, վիրուս ունի, հիվանդ է, դոկտորը չի ասում, որ դու կարող ես ինձ վարակես եւ դու վատնես, դու պետք է ընդհանրապես մեկուսանաս եւ քեզ չօգնենք, հա։ Ամբողջ անձնակազմը, անգամ վտանգելով իրենց կյանքը, թեկուզ COVID-ի ժամանակ, անձին օգնում է։ Այսինքն նույն պարագայում, նույն պայմաններն են, եթե ինչ-որ անձը թերություններ ունի, անկախ թերություններից, եթե անհրաժեշտ է օգնություն, օգնում ես, մինչև իրենք կարողանան իրենց ոտքի վրա կանգնել։ Եվ ես կարծում եմ, գիտեք ինչ, պակասում եմ ես մի փոքր, դա միայն ես չեմ ասել և թող ինձ ամբողջ հայ ազգների, կամ մի փոքր նախանձության, այսպես բնավորության գիծ։ Եվ դա հենց քաղաքականության մեջ է դրսևորվում, արվեստի մեջ է դրսևորվում։ Այ եթե դա կարողանան հաղթահարեն, այսինքն վեր կանգնեն դրանից, ոչ թե դիմացինի հաջողությունը իրենց ցավ պատճառի, այլ ուրախացնի, այլ մտածի, որ նա հաջողել է, ես էլ իր ճանապարհով կգնամ, ես էլ կհաջողեմ։ Ցավոք սրտի, դե գիտեք ինչ, պետք է ճշմարտությունը ընդունել, երևի կա մի բան, որ մենք դժվարությունների, որտեղ բոլորիս մոտ էլ այդ հարցը առաջանում է, լավ, օրհնված ենք, հին ազգ ենք, ես նույնիսկ կարծում եմ առաջիկինը, հաղորդումը մեր հայկին է կարծեմ, հա, ես ուզում եմ ասել, որ հայկինը երևի հենց ինքն է եղել ամենաառաջին մայրը այս երկրի վրա, որովհետև նրանից են եկել այդ բոլոր դրական բնավորության գծերը։ Համենայն դեպս, լինելով այսքան հին ազգ, ինչու ենք մենք այսքան տառապանքների ենթարկվում։ Պիտի ուրեմն ուժեղանանք, փրկությունը միայն դրա մեջ է, համախմբվենք, ուժեղանանք, բարձր կանգնենք մանր բամբասանքներից և օգնենք միմյանց, օգնենք այստեղից, օգնեն իրենք ներսում, երբ որ դրսից իրենց օգնեն, իրենք էլ ներսում այդ օգնելու պրոցեսը հաճույքով կան։ Եվ երևակայր դժվար ժամանակ, ես ապրել եմ ցուրտումուտ տարիներին, շատ-շատ էին օգնում մեկը մյուսին։ Եթե հիմա էլ, հա, նրանք ճարչունեին։ Ճարչունեին, երևի, չգիտեմ, եթե մեկի տանը վառարան էր վառում, ամբողջ հարևանությունը հավաքվում էր այդ վառարանի շուրջ, եւ հրաշալի երեկոներ էին, գիտեք, այնքան սեր կար այդ վառարանի շուրջ, ուտելիք կամ մնացած բաները քիչ էին, բայց սիրո պակաս չկար։ Մի խոսքով, բոլոր դեպքերում ես նաև մեր լավ գծերը, վատ գծերը, բոլորը այսօր, այսպես ասած, քննարկեցինք, դա իհարկե մի կողմ, այսօր երեխաների հարցն է, և դա ամեն ինչից վեր է, թե այստեղ, թե այնտեղ, թե Հայաստանում։ Իսկ ձեր երրորդ գիրքը, Apology, հա, հիմա ասեմ, այս գրքի շարունակությունն է, և շատ-շատերն են ինձ հարցնում, սա ինչու է այս ներողությունը, արդյոք սա իմ ներողությունն է, որտեվ այդպիսի կարծիք կարող է առաջանալ, ոչ, ուրեմն ես, այստեղ իմ մանուկ տարիների հուշերն են այս գրքի մեջ, այստեղ արդեն հասուն տարիներից, երբ որ 1966 թվին, արդեն Ստալինի մահից հետո Գերագույն դատարանը Հայաստանի հայրիկիս հրավիրեց հատուկ դատավարության պրոցեսեր, և նրան արդարացրեցին, և բոլոր մեղադրանքները հանեցին նրանից, և գլխավոր դատախազը, այսպես բարձրաձայն ներողություն խնդրեց ամբողջ կառավարության անունից, որ կներեք, մենք ձեզ թյուրիմացաբարենք աքսորել, և 7 տարի այդ տանջանքների եք դուք ենթարկվել, սկսվեց դրանից, հետո այնտեղ մի քանի դրվագներ կան, որ այդ ներողության միտքը գնացել է, հետո բացի դրանից սա աստվածաշնչյան պատգամ է, և վերջում էլ շատ հետաքրքիր ավարտ ունի, չբացեմ բոլոր փակագծերը, էլի ներողության այդ բանով է ավարտվում, երբ որ Միկին, որի հայրը իմ հայրիկիս, ոչ թե պատճառով, այլ հորս ճանապարելով Հայաստան, ինքը այնքան շատ է սիրում հայրիկիս, մոտ ընկերն է լինում, որ հենց այդ օրը կաթվածահար է լինում, և ես դա չգիտեի, տիկինը երբ որ ինձ հրավիրեց իրենց տուն, ասեց, դու գիտես, որ մեր կենսագրության մեջ այսպիսի բան կա, ասի, լավ, այդ դեպքում
տիկի նարաքս, ես հորս կողմից ներողություն եմ խնդրում, սա էլ վերջի ներողություն էր, մի քանի դրվակներ կան ներողության, այնպես որ հետաքրքիր հերոսներ են ավելացել ի տարբերություն այս առաջի գրքից. Այսպիսի գրքեր շատ կարևոր են, որովհետև պատմությունը կգրեն, այո, գրնալ ալցեր պատմությունն է, բայց նույն ադեն ազգին պատմությունն է, որ պետք է արձանագրվի. Ազգին պատմություն, դա մի դարաշրջան է, այո, և Ստալինյան դարաշրջանը դա մի բռնապետություն էր, որը որ 80,000 հայ տեղահանվեց. Ես չեմ ուզում երբեք, Հայաստանը շատ արյունոտ էջեր է ունեցել, երբեք չեմ համիմատում ցեղասպանության հետ, բայց սա էլ մի մեծ ցեղասպանություն էր, որովհետև գլխատվեց ազգի ընտրանին և աքսորվում էին այն մարդիկ, ովքեր իրենցից լավ, մեծ և թանկ և զգալի կշիր էին ներկայացնում, նրանց բոլորին աքսորեցին և շատ-շատերին չհաջողվեց վերադառնալ. Մեր ընտանիքը բարեբախտաբար զոհեր չտվեց, նույնիսկ մեկն էլ ծնվեց այնտեղ, որ ես էի, բայց շատ ընտանիքներ զոհվեցին, որտեղ անմարդկային պայմաններ են եղել. 50 աստիճան ցուրտ, առանց ուտելիք, առանց հագուստ, երեխաներին շորերի մեջ էին փաթաթում, նկարներ կան, մեկ նկար կա ընդամենը, որ երեխան ոչ հագուստ ունի, ոչ կոշիկ. Եվ այդպես էլ կլիներ տարիներ, մինչև որ քանի Ստալինը ողջ էր. Ամերիկացի ֆիլմ է, վերջերս։ Ես ուզում եմ ասել, ասա խնդրեմ, ամերիկացին շատ կնոմանի, այո։ Ամերիկացի հետ հետաքրքիր է, զուգահեռ կարելի է անցկացնել, բայց այնտեղ ես ցավոք սրտի դրվակներ եմ տեսել, բայց այնտեղ մեկ հերոսի կյանք է, ստեղ մի ամբողջ ընտանիք է, և հենց գիրքը սկսվում է նրանով, որ մեծ մայրիկս, որը շատ լավ, շքեղ, փառահեղ կյանքով էր ապրել արտասահմանում, և Սիբիրում այնքան բարեգործ էր այդ կինը, և այնքան լավատես, որ իհարկե մեծերն են ինձանից պատմում, քույրս, եղբայրս, որ ամեն օր երեխաներին ասում էր, ամեն գիշեր մի հեքիաթ էր պատմում, և շատ լավ հեքիաթներ էր, չէին վերջանում այդ հեքիաթները, հավանաբար ինքն էր մի մասն էլ հորինում, և ասում էր, որ մենք այստեղից կփրկվենք, և բարեգործության մի ֆանտաստիկ դեպք, երևի դրանից անցավ էս բարեգործության գաղափարը իմ մեջ, ուրեմն առաջի նոր տարին սարսափելի ցուրտ, մութ տուն, ոչ լույս, ոչ բան, մեծ մայրիկիս հաջողվել է մի գաթա թխել, չգիտեմ որտեղից է հայթայթել այդ մթերքը, և երեխաները սպասել են, որ նոր տարի առավոտ այդ գաթան պիտի մեծ մայրիկը բաժանի և տա երեխաներին, և առավոտը շուտ մենք այդ կալանավայրում, որ գտնվել ենք, այնտեղ գերմանացիներ են եղել, գերմանացի երեխաները իրենց սովորության համաձայն եկել դուռը խփել են և սկսել են երգելով նոր տարի շնորհավորել։ Մեծ մայրիկս այդ գաթան տվել այդ երեխաներին, ես ինձ պատմել են, դա, ես կամ ծնված չեմ եղել, կամ փոքր եմ եղել, ասում է, քույրիկս ասում է, երբ որ տվեց մեծ մայրիկ այդ գաթան, ես ասում է, ինպես էի ուզում լացեի բարձր, բայց սխեղտեցի իմ լացը, որպիսի մնացածները իմ օրինակին չհետևեն, ուրեմն այդքան բարեգործ է եղել, այսինքն եթե եկել են, ուրեմն ես էս եղած չեղածը պիտի տամ տան, մի խոսքով։ Շատ մտերմիկ զրույց ստացվեց, չգիտեմ որքանով, այսպես… Շատ հաճելի է ձեր պատմությունները… Ինձ էլ էր հաճելի, այո, այո… Ես ձեզի հաջողություն կմաղթեմ, որովհետև այստեղ և Հայաստանի մեջ, և այստեղ ծրագրեր… Շնորհակալ եմ, նկատի արածեք, և գրնանք ասել անոնք, որոնք կուզեն ձեր փորձառուտեն են օգտվել, իբրև թե… Սիրով կուզեմ, այո, բավականին աշակերտներ ունեմ, հայոց լեզու եմ պարապում իրենց հետ, և այս մեր հասարակական կազմակերպությունը մեզ սկզբում ասում էին, որ ուղղվածությունը ինչ կուզենակ, ասենք տարբեր օգնության չէ ձևեր կան Հայաստանին, բայց ես, մեծ աղջիկս, փոքր դուստրես, որոնք որ հիմնադիրներն էին, ասին ոչ միայն կրթություն, մտքի զարգացում, և հոգեկան սնունդ, աշխատանք երեխաների հետ, որպիսի և այստեղ, և այնտեղ
նորությունը ծրագրերը պիտի շատ թարմ լինեն եւ շատ նոր եւ շատ հետաքրքիր, որպեսզի երեխաներին կարողանանք ինչ որ ձևով կտրենք համբյուտերից, կտրենք այդ խաղերից, ինչ որ մի նոր բան, ես կուզենամ շատ արվեստ մտնի մեր լեզուներ եւ արվեստ։ Շատ լավ։ Ինձ մենք արդեն ավարտին ենք եկել եւ կուզեի մեր հայ տատիկներին որպես ձեր վերջին պատգամ, հա, ինչ խորհուրդ կտաք։ Կուզեի, որ տատիկներին կուզեի, որ շատ հեքիաթներ կարդան իրենց բալիկների համար, մի այսպիսի առակ կասեն, ուզում եք ձեր երեխան դաստիարակված լինի։ Դե իհարկե ծնողը պատասխանում է, այո, ուզում եմ, ասում եմ, ուրեմն հեքիաթներ կարդացեք իրենց համար։ Իսկ ուզում եք, որ ձեր երեխան շատ դաստիարակված լինի, ասում են, այո, ասում եմ, ուրեմն շատ հեքիաթներ կարդացեք։ Այսինքն ամեն երեք օր հավանդույթ դարձնեն, որտեղ հեքիաթի միջոցով իհարկե հերոսներին ընտրում ես, եթե ժողովրդական հեքիաթներ են, կարող ես ինքդ էլ որոշ բաներ հորինել։ Նրանք շատ ուսուցողական են, նրանք շատ լավատես են հեքիաթներ, որտեղ վերջում միևնույնն է, բարին հաղթում է չարին, իսկ դա շատ կարևոր է, որ կյանքում բարին հաղթի վերջապես, եւ չարը կա եւ բարին։ Մենք պիտի եւ բարին օրինակել, եւ բարին օրինակելի լինի, անշուշտ։ Ինձ թվում է շատ լավ ժամանակ է վերջացնելու մեզ զրույցը, մենք անհամբեր կսպասենք ձեզ հետ նորից զրուցելու, չափազանց հաճելի է։ Սիրով, անպայման, անպայման։ Եվ հաջողություն ենք մաղթում ձեր ծրագրերին։ Շնորհակալ եմ, ես իհարկե շատ մակերեսոր են բացեցի մեր ծրագրերի, այսպես ասած գաղտնի փակագծերը, բայց ամեն ինչը, երբ որ վերադառնանք հետո, շատ հաճելի է, շնորհակալ եմ, սիրով կգամ, անպայման։ Նույնպես շնորհակալություն ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք նորից կհանդիպենք, իսկ մինչ այդ մնացեք խաղաղությամբ։